Այս տարի նշվում է երկու կարևոր հոբելյան՝ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի և ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին կոնվենցիայի 70-ամյակները։ Փաստաթղթերի ընդունումից 7 տարի անցել է արդիականեն բազմաթիվ խնդիրներ։ Հիմնարար փաստաթղթի դրույթները այսօր էլ խախտվում են աշխարհում։ 30 years ago, during these very days, in February 1988, 30 տարի առաջ, 1988 թվականի փետրվար ամսվա այս նույն օրերին, հայկական ջարդ տեղի ունեցավ Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում, որի ընթացքում բազմաթիվ հայեր սպանվեցին, վիրավորվեցին և արտաքսվեցին։ Բռնություններն իրագործեց Ադրբեջանի իշխանությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման խաղաղ ձգտումների համար հայրին պատժելու նպատակով։ Այդ վայրագությունների պատճառով էր, որ խաղաղության Նոբելյան մրցանակակիր Անդրեյ Սախարովը գրեց. Եթե մինչև Սումգայիթը որևէ մեկի մոտ դեռ կասկած կարող էր լինել, ապա այդ ողբերգությունից հետո ոչ մեկի մոտ բարոյական հնարավորություն չմնաց Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի տարածքային միավորման վրա պնդելու համար։ Սումգայիթյան կոտորածը լայնորեն դատապարտեց միջազգային հանրությունը, այդ թվում Եվրախորհուրդ ընդունեց բանաձև, սակայն հանցագործության կազմակերպիչներն ու իրագործողները ըստ արժանվում պատիժ չկրեցին։ Անպատրելիությունը բերում են նոր ոչռագործություններ, հայկական կոտորածներ ու էթնիկ զտումներ Բաքվում, Կիրովաբաթում, Մարաղայում և այլուր։ By all means, Azerbaijan attempts to conceal these atrocities. Ադրբեջանը դիմում է ամեն միջոցի, ձգտելով կոչել այս ոչռագործությունները, խուսափել պատասխանատվությունից և շեղել ուշադրությունը դրանցից, շինծում մեղադրանքներով, ներառյալ այսպես կոչված խոջալուի քարոշչական արշավով, փորձելով իրեն ներկայացնել որպես զոհ, իսկ հայրին վարկաբեկել, նրանց սպիտակավորելով իբրև բռնությունների իրականացրած կողմ։ Սա Ադրբեջանի հակահայկական ալյատյաց քաղաքականության մասն է կազմում, մինչև որս Ադրբեջանը չի դադարեցրել հայերի նկատմամբ ալյատյացության քաղաքականությունը։ Նման օրինակ հակահայկական քարոշչությունն է, որ հրահրել է հայերի նկատմամբ շարունակական վայրագություններ ներառյալ 2016-ի ապրիլին Ղարաբաղում երեխաների, կանանց, ծերերի սպանությունները, դիակապտությունը, գերեվարված զինվորների ահաբեկչական կազմակերպություններին բնորոշ գլխատումները։ Երբ առկա է կյանքի անմիջական սպառնալիք, առաջնային նշանակություն է ձեռք բերում հակամարտության գոտում բնակվող անձանց համար ՄԱԿ-ի համապատասխան գործակալությունների և հատուկ ընդհացակարգերի հասանելիության ապահովումը, մարդասիրական օգնության տրամադրումը։ Զավեշտալի է, երբ զանգվածային հանցագործությունները իրականացնողների հետ խորհրդակցում են միջազգային կազմակերպությունների ներգրավման և մարդասիրական օժանդակություն տրամադրելու վերաբերյալ նրանց թույլտվությունը ստանալու շուրջ։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չպետք է զրկվի մարդու իրավունքների հարցերով զբաղվող կազմակերպությունների հետ գործակցելուց Ադրբեջանի առարկության պատճառով, մի երկրի, որը տխրահռչակ է հենց մարդու իրավունքների ոտնահարմամբ։ Համընդհանուր հռչակագիրը սահմանում է, որ մարդու անհատական և հավաքական իրավունքների ու հիմնարար ազատությունների իրականացումը չպետք է պայմանավորված լինի տարածքի կարգավիճակով, ուր բնակվում է ժողովուրդը, նշել է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Քրիստինե Սուքեսյան, Էպիկենտրոն։